հայտնել խնդրի մասին եւ սկսում ենք այստեղ լրացնել։ Նկարն ենք ընտրում եւ անուն, ազգանուն, հեռախոսահամար եւ էլեկտրոնային փոստի հասցե ուղարկել։ Համայնքը մաքուր, անվտանգ եւ բարեկարգ դարձնելու գործընթացում կարևոր է յուրաքանչյուրի ձայնն ու մասնակցությունը։ Ստեղծվել է հավելված, որի միջոցով մարդիկ կարող են լուսանկարել համայնքում առկա խնդիրն ու ահազանգել այդ մասին։ Ստեղծվել է շատ պարզ էլեկտրոնային գործիք, որի նպատակը բնակչությանը համայնքի կառավարմանը, համայնքի խնդիրների լուծմանը մասնակից դարձնելն է։ Այստեղ մշակման ներդրման համար մենք մեծ ռեսուրսներ չենք ներդրել, հիմնականում գործառնական հնարավորություններով համեստ է եւ նախատեսված է վերահասցեավորման համար, այսինքն բջջային հավելվածը, որը մշակվել է, իրականում վերահասցեավորում է ստացված խնդիրը բնակչի կողմից դեպի այն համայնքին, որում այդ խնդիրը դիտարկվել է, գրանցվել է։ Տեսել եմ հավելվածը նպատակ ունի ընդլայնել բնակչության մասնակցությունը տեղական ինքնակառավարմանը, նպաստել համայնքային խնդիրների արագ արձագանքին։ Նշեմ, որ մենք բավականին լայն իրազեկում իրականացրեցինք, դա նախ կատարվեց համայնքային կայքերի եւ մարզպետների աշխատակազմի կայքերի մեր նախարարության սոցիալական ցանցերի էջերով կայքի միջոցով, բացի այդ մեր 3 բջջային օպերատորների բոլոր բաժանորդներին ուղարկվել է կարճ հաղորդագրություն SMS, որի միջոցով բաժանորդները տեղեկացել են, որ կա այսպիսի հավելված, դա հասանելի է եւ App Store-ում եւ Google Play-ում, այսինքն ցանկացած բաժանորդ կարող է ներբեռնել, թե շատ փոքր հավելված է եւ օգտագործման մեջ շատ պարզ է։ Տեղական ինքնակառավարման մարմինների համար կարևոր է բնակիչների հետ ունեցած հետադարձ կապի պահպանումը, այսպես ընդգծվում է բնակիչների սրտացավությունը։ Հարթակ է, որտեղ անմիջական կապ ստեղծվում է քաղաքացու, բնակչի, համայնքի եւ համայնքապետարանի միջև։ Խնդիրները կարող են լինել բազմազան, հիմնականում խնդիրները տեղային են, լոկալ, այսինքն ինքը փոքր խնդիրներ, ոչ հանրապետական նշանակության, որտեղ քաղաքացին բնակիչը համայնքի անմիջական կարող է նկարագրել խնդրի բովանդակությունը, տեղանքը, ինչպես նաև ներբեռնել եւ դրանից հետո միանգամից ծրագիրը ներբեռնվում է նրա խնդիրը, համապատասխան ստորաբաժանումները աշխատակազմի քարտուղարի հանձնարարականով սկսում են դրանով զբաղվել։ Հետադարձ կապը անմիջական կապվում է մեր բնակչի հետ։ Բնակչի կողմից ուղարկված խնդիրը համայնքապետարանում են տեսնում։ Լինում են դեպքեր, երբ բնակիչը համայնքը սխալ է նշած լինում, թե ինչ են անում այս ժամանակ, համայնքապետարանից են բացատրում։ Ծրագիրը տալիս է նաև հնարավորություն վերահասցրագրելու, այսինքն հարևան համայնքի բնակավայրը, որ խնդիրը ուղղում է մեզ, որից հետո կարողանում ենք վերահասցրագրել տալ համապատասխան համայնքին։ Մեծամորի համայնքապետարանից նշում են, կան արդեն ստացված հայտեր, որոնք մշակման փուլում են ու ներկայացնում տեսակները։ Նախնական կատարել ենք դրանց լուծումները, ներկայացրել ենք մեր համայնքի բնակչին հետադարձ կապով, տարբերակներով, որ խնդիրը լուծման փուլում կլինի, նախագծային փուլում է կամ այդ խնդիրը նոր է բարձրացել, առաջիկայում կնախատեսվի։ Այսինքն անուշադրության չի մատնվում այդ խնդիրը, կարող լինի խնդիր, որը լինի հանրապետական նշանակության, ենթադրենք համայնքի բնակիչը մեզ խնդիր հասցեագրի, որը վերաբերվի դիցուք վիոլա ջրին։ Այդ դեպքում մենք վերահասցեագրում ենք, որ համայնքապետարանի տիրույթում չի։ Ծրագիրը նոր է գործարկվել, բայց արդեն 700-ին մոտ դիմումներ կան, իսկ հավելվածի ներբեռնումների թիվն արդեն հասնում է 10,000-ի։ Կուտակված աղբ, քանդված փողոցներ կամ համայնքային մեկ այլ խնդիր։ Սրանք այլևս անլուծելի չեն, միայն պետք է ներբեռնել հավելվածն ու ահազանգել խնդրի մասին։ Շողեր Ղլիջյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։